Բարի երեկո։ Առաջինի եթերում դուք դիտում եք գլխավոր թողարկումը։ Այս թողարկման առաջարկումը Հանրապետության հրապարակում փուչիկների պայթյունների հետևանքով այլվացքներ ստացածներին զննելու և հետագա բուժման կուրսը քննարկելու նպատակով Հայաստանը ժամանել գերմանացի այլվացքաբան։ Արցախի բանակը տարածաշրջանում խաղաղության երաշխավորներից մեկն է։ Ռազմական փորձագետը վստահ է, որ Ադրբեջանի կողմից ռազմական արկածախնդրության դեպքում պատերազմը կտեղափոխվի այդ երկրի տարածք։ Լոս Անջելեսում մայիսյան երաթոնը նշելու նպատակով քայլերթի դուրս եկած տարբեր սերունդների այս զինվորականները հայտարարել են, որ ամեն պահի պատրաստ են մարտնչել հանուն Հայաստանի և Արցախի պաշտպանության։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդին Գերմանիա տեղափոխող ինքնատիրը կայծակնահարվել է։ Այնուամենայնիվ Օլանդը չի ուշացել կանցլեր Անգելա Մերկելի հետ հանդիպումից։ Հետընթրական ինքնաբացարկներ, խորհրդարանն անցած քաղաքական որոշ ուժեր գնում են վերադասավորումների։ Վերջին տվյալներով Հանրապետության հրապարակում փուչիկների պայթյունների հետևանքով այրվածքներ ստացածներից դեռևս 56 հիվանդներ բուժում են ստանում այլակաղակի հիվանդանոցներում։ Ամբուլատոր բուժում են անցնում 82-ը։ Տուժածներին զննելու հետագա բուժման կուրսը քննարկելու նպատակով Հայաստանում է Գերմանիայի Հայդելբերգ քաղաքի համալսարանական կլինիկայի պլաստիկ վերականգնողական վիրաբուժության և այլվածքների կենտրոնի պրոֆեսոր Ադրիան Դայկլերը։ Նա Գերմանիայի լավագույն մասնագետներից է և Հայաստան է հրավիրվել Հանրապետության նախագահի հանձնարարությամբ։ Այրվասների և ճարագայթաբանության բժշկական կենտրոնում նա այսօր զննել է հիվանդներին, խորհրդակցել բուժող բժիշկների հետ։ Գերմանացի պրոֆեսոր Ադրիան Դայգլերն է, զննում է Հանրապետության հրապարակում փուչիկների պայթյունից այրվածքներ ստացածներին։ Նա Հայդելբերգի համալսարանական կլինիկայի պլաստիկ վերականգնողական վիրաբուժության և այրվածքների կենտրոնի պրոֆեսոր է, հրավիրվել է Հայաստանի նախագահի հանձնարարությամբ։ Իսկ ինչու հենց նա? Գոտեմնա լավագույններից մեկն է Գերմանիայի։ Դեպքի առաջինորից էլ պարզ էր, կան հիվանդներ, որոնք երկարատև և շատ խիստ մասնագիտացված բուժման կարիք ունեն։ Եվ ինչպես առողջապահության նախարարն է բնորոշում, գերմանացիների փորձն աշխարհում լավագույններից է, իսկ բժշկական աշխարհում ընդունված է անցկացնել համատեղ կոնսոլյումներ, առավել արդյունավետ բուժում ապահովելու համար փորձի փոխանակում անել։ Գերմանացի պրոֆեսորը երկու օրում կզննի ոչ միայն արվածքների և ճարագայթաբանության կենտրոնում ստացիոնար բուժում անցնող բոլոր 28 հիվանդներին, այլև այդ օրը տուժած մյուս հիվանդանոցներում բուժվողներին ևս և արդեն հիվանդանոցներից դուրս զգրված ու ամբուլատոր բուժում անցնող բոլոր նրանց, ովքեր դրա կարիքը կունենան։ Խնդրեցին, որ նախագահը Երևան այցելի բոլոր հիվանդներին, այսօր կլինի համայց, կտեսնի բոլոր հիվանդներին, գնահատի նրանց իրավիճակը, կատարի ուրեմն վիրակապությունները և անհրաժեշտ բոլոր բժշկական միջամտություններն ու միջոցառումները։ Եվ մեր բժիշկների հետ համատեղ նա կպլանավորի մեր հիվանդների հետագա բուժումը և վարման կարգը։ Հիվանդների վիճակի առաջընթացը փաստում են և բժշկական անձնակազմը, և նախարարը։ Գերմանացի պրոֆեսորի գնահատականը ևս նույնն է։ Ինձ շատ է դուր գալիս, ինչպես են այստեղ հիվանդները բուժում անցնում, նրանք շատ լավ ձեռքերում են։ Ես տեսա հիվանդի, որն արդեն վիրահատության էր ենթարկվել, մաշկի փոխպատվաստում է կատարվել, շատ գոհ եմ արդյունքներից։ Հնարավոր է արտասահմանյան աջակցությունն այստեղ պետք չգա, քանի որ դուք իրոք շատ լավ մասնագետներ ունեք։ Հիվանդներից երկուսի դեպքն այնուամենայնիվ ծանր է, նրանք հաստատ վիրահատության կարիք կունենան։ Եթե հանկարծ անհրաժեշտ լինի օգնություն և բուժում Գերմանիայում, առաջարկում եմ իմ օգնությունը։ Իսկ առայժմ այս երկու օրում վերականգնողական վիրաբուժության և այրվածքների առաջնակարգ մասնագետը հերթով կվիրակապի հիվանդներին մեր բժիշկների հետ կորոշի բուժման հետագա ընթացքը։ Անհրաժեշտության դեպքում ավելի երկար կմնա Հայաստանում կամ կրկին կայցելի։ Մենք ոնց ասել ենք, մենք հետևելու ենք մինչև վերջ, մեր բոլոր հիվանդները լիարժեք ու լիովին ապաքինվելու են, ոչ մի սպի փորձելու ենք չթողնենք ու համոզված ենք, որ չենք թողնել։ Բուժման, վիրահատության, մասնագետի խորհրդատվության և մնացած բոլոր ծախսերը հոգում է պետությունը։ Ամենածանր հիվանդի ապաքինման համար բժիշկները 2-ից 3 ամիս ժամկետ են կանխատեսում։ Հանրապետության 7 հիվանդանոցներում դեպքից տուժած 56 հիվանդ է մնացել, 82-ը շարունակում են ամբուլատոր բուժում ստանալ, բոլոր խոստումները նրանց են վերաբերում։ Արմինե Ուդումյան, Հարություն Վարդանյան, առաջին լրատվական։ Այսօր լրագրողների հետ հանդիպել ռազմական հոկեբան Դավիթ Ջամալյանը։ Փորձագետը կարծում է, որ Ադրբեջանը կարող է օգտագործել Եվրատեսիլը Հայաստանի նկատմամբ սադրանքներ իրագործելու համար։ Մասնարաբար ըստ Ջամալյանի Բաքուն զերծ չի մնա այդ օրերին ոչ միայն հակահայկական ակտիվ քարոշչությունից, այլև չի բացառում, որ Հայաստանի հյուսիսարևելքի սահմանամերջ շրջաններում կփորձի հրահրել հրաձգություն։ Արցախը տարածաշրջանային խաղաղության երաշխավորներից մեկն է, համոզված է ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանը, որը լրագրողների հետ հանդիպմանն անդրադարձավ նաև անցած հրադադարի 18 տարիների ձեռքբերումներին։
Ըստ փորձագետի Արցախում այսօր ճակատային ձևակազմվածքն այնպես է, որ մեզ հակառակորդի հանդեպ տալիս է ռազմավարական առավելություն։ Նա համոզված է, որ այդ առավելությունն է այն հիմնական զսպող գործոններից մեկը, որը թույլ չի տալիս Ադրբեջանին դիմել ռազմական արկածախնդրության։ Դավիթ Ջամալյանի կարծիքով այսօրվա ռազմաճակատն Արցախում շատ մոտ է Ադրբեջանի համար ամենակենսական տնտեսական ենթակառուցվածքներին, հաղորդակցության կարևորագույն հանգույցներին։ Ըստ փորձագետի մենք ադրբեջանական կողմի հանդեպ ունենք բավական ծանրակշիռ առավելություն, որը թույլ չի տա ադրբեջանական կողմին վերսկսել ռազմական գործողությունները։ Ռազմական գործողությունների վերսկսման պարագայում կա շատ մեծ հավանականություն, որ մեր զորքը հակահարձակման միջոցով կարող են շատ արագ դուրս գալ Քուրգետի բնագից եւ ըստ էության կտրել ադրբեջանի արևելքի արևմուտքից։ Սա այնինչ ասում եմ, սա փաստորեն այն սցենարն է, որը ընկած է Արցախի պաշտպանության բանակի վերջին տարիների զորավարժությունների հիմքում։ Եվ Ադրբեջանում սա շատ լավ գիտակցում են։ Ինչ է տալիս մեզ այսօրվա ճակատային գիծը։ Ըստ Դավիթ Ջամալյանի, հյուսիսում մենք ունենք մռավի լեռնաշղթան, եւ այդ հատվածում մեծականակ զրահատեխնիկա կիրառելը գրեթե անհնար է, եւ մենք մեր ուժերի հիմնական մասն ուղղել ենք արևելք, նշում է փորձագետը։ Երկու կողմն էլ փորձում է կրճատել Չեզոք գոտին եւ տեղային մարտավարական առավելություն ստանալ մյուսի հանդեպ։ Այս առումով նախաձեռնող են թե հայկական, թե ադրբեջանական կողմերը, սակայն հաջողակ հայկականը։ Եթե մենք ճակատի տարբեր հատվածներում ունենք տիրապետող մարտական հենակետեր, դա սահմանափակում է թշնամու և դիվերսիոն խմբերի ակտիվությունը և դիպուկահարների ակտիվությունը։ Անդրադառնալով հակահայկական քարոշչությանը, Դավիթ Ջամալյանը նշում է, որ դրան պետք է հակազդել գիտական մակարդակով։ Անդրադառնալով Եռատոնի առիթով Ստեփանակերտում կայացած զորահանդեսին, փորձագետը նշում է, որ դրանով իցույց դրվեցին նաև վերջին տարիներին Արցախի պաշտպանության բանակում իրականացված հիմնավոր բարեփոխումների արդյունքները, որոնք ի դեպ թույլ են տալիս ռազմական գործողությունների վերսկսման դեպքում բավական արագ դրանք տեղափոխել հակառակորդի տարածք։ Ջամալյանը համոզված է, որ այդ պարագայում մեր բանակը չի զբաղվելու պասիվ պաշտպանությամբ։ Նպաստավոր պայմանները օգտագործելով, առաջին հարվածը կասեցնելուց հետո նաև պատրաստվելու է անցնել վճռական հակահարձակման։ Ինչ վերաբերում է Բաքվում կայանալիք Եվրատեսիլին, ապա Դավիթ Ջամալյանի համոզմամբ վերջին տարիների փորձը ցույց է տալիս, որ Ադրբեջանում անցկացվող քիչ թե շատ հանրային միջոցառումը վերածվում է Ալիևյան վարչակազմի քարոշության միջոցի։ Փորձագետը ենթադրում է, որ ադրբեջանական կողմը կփորձի զադրանքներ իրականացնել ոչ թե Ղարաբաղյան ճակատում, այլ Հայաստանի հետ սահմանակից գոտուղությամբ, հակահարված ստանալով հայկական կողմին ագրեսոր ներկայացնելու նպատակով։ Ըստ իս նման իրավիճակում ամենաճիշտ ելքը հետևյալն է, որ անպատասխան թողնել, սա չի կարելի, սա աքսիոմատիկ ճշմարտություն է, սա ագրեսիա է ՀՀ տարածքի վրա, մեր անմեղ բնակչության վրա, անպաշտպան բնակչության վրա, եւ սա անպատասխան թողնել չի կարելի, բայց մեր թիրախը պետք է լինի ադրբեջանական կրակակետը։ Ինչ վերաբերում է հրադադարին, փորձագետի կարծիքով տեսանելի ապագայում ավելի որակյալ խաղաղությունը, քան կա այսօր, ցանկալի է, բայց ոչ իրատեսական, եւ երկարատև խաղաղության երաշխավորը ուժեղ բանակն է։ Հայկ Հովանեսյան, Ռոմի Խաչատրյան, Առաջին դրատվական։ Այժմ Արցախի մասին Միացյալ Նահանգներից։ Քայլերտ Գլենդելում նվիրված Եռատոնին, Արցախի պաշտպանության բանակի ստեղծման և Շուշիի ազատագրման Հոբելյանը, ինչպես նաև Մեծ Հայրենականում հաղթանակի տարեդարձը նշելու նպատակով երթեին դուրս եկել երկրորդ համաշխարհայինի և Արցախյան պատերազմների վետերանները։ Ամերիկյան բանակում ծառայած հայեր, որոնք հավաստացրել են, որ չնայած հեռավորությանը ամեն պահի պատրաստ են կանգնել հայկական բանակի կողքին և պաշտպանել հայրենիքը։ Լոս Անջելեսից պատմում է Լիլիթ Ցետրակյանը։ 1-2 կիլոմետր Գլենդեյլի փողոցներով, հայկական երկու հանրապետությունների դրոշներով ու հայրենասիրական կոչերով։ Միացյալ Նահանգներում ապրող հայ վետերաններն այսպես սկսեցին հայկական բանակի ստեղծման 20-ամյակին նվիրված տոնակատարությունը։ Մասնակցում էին երկրորդ համաշխարհային պատերազմի Արցախյան ազատամարտի վետերաններ և ամերիկյան բանակում ծառայած հայեր։ Նրանք հավաքվել էին միասին տոնելու մայիսյան հաղթանակները, որոնց պսակը վետերանների բնորոշմամբ դարձավ հայ հերոսների նորօրյա հաղթանակը։ Ապացուցեցինք, որ մենք ինչքան հզոր ենք, հզոր ազգ ենք և միասնականությամբ կարողացինք, որ հաղթահարենք և այսօր այդ ուրախությունն ունենանք, այսօր ունենանք ազատ Շուշի, ունենանք մեր երկիրը, ունենանք մեր հողերը։ Բացի մեր Հայաստանի բանակից կամ Ղարաբաղի բանակից, մենք ստեղ էլ պատրաստվում ենք, որ
Մեջքերին լինենք մեր հայ բանակի։ Ծառայություն նոտար բանակում անցած հայ զինվորականները նշում են, որ մասնագիտական փորձառությունն այսօր փոխանցում են ամերիկահայ երիտասարդներին, հորդորում դառնալ հայրենիքի պաշտպաններ, տալով կարևոր խորհուրդներ։ Առաջերտին միշտ հպարտ եւ ուրախ եղեք, որ հայ եք։ Երկրորդը մասնակցեք հայկական առիթներին, որ հայությունը պահեք։ Երրորդն էլ հենց պատրաստվեք, չեք իմանա ինչ կլինի։ Միշտ պատրաստ եղեք։ Արցախյան պատերազմի մասնակից ամերիկահայ ազատամարտիկներն առանձնահատուկ հուզմունքով էին խոսում հայկական բանակի մասին, որն այսօր նրանց համոզման պատրաստ է դիմակայել ցանկացած մարտահրավերի։ Եվ որ մենք բարձ զենքերով գրցանք հաղթել, այսօր արդեն լրիվ զինվորական գալուստները, լրիվ ամբողջ ինչը ունենք։ Եվ տեսած եմ, կացել տեսել եմ իրենց մարզումները, ինչ որ թուրսերը կլսեք դատպերը, ինչ որ բանակին մեջ կտեսնես, լրիվ դատպերը, հոգիտ վերգելն է։ Ունենք այսօր հզոր բանակ, ունենք հզոր տեխնիկա և հպարտ եմ դրանում և հույս ունեմ, որ մեր ընկերների, զոված ընկերների կիսատ թողած գործը դեռ պետք է շարունակություն ունենանք, որովհետև դեռևս թշնամին վերահսկումը մեր հայկական տարածքներից մի բաժնի վրա։ Արցախյան պատերազմի մասնակիցները նշում են, որ ոգևորությամբ են հետևում հայկական զինված ուժերի հզորացման ամեն քայլին ու չնայած հեռավորությանը կանգնած են հայկական բանակի թիկունքին։ Ամեն մեկը մի գաղափարի շուրջ հավաքված, բայց ընդհանուրի միտքը ու նպատակը մեկն է։ Հարկ եղած դեպքում բոլորն էլ ոտքի պետք է կանգնեն մեկ մարդու նման և սատար կանգնեն մեր իշխանության կամ մեր պետականության օրվա հրահանգին կամ օրվա հրամանին։ Չնայած պատկառելի տարիքին ազգային բանակի շարքերում և ազգային դրոշի տակ հայրենիքին ծառայելու գաղափարը ոգևորում է նույնիսկ երկրորդ համաշխարհային վետերաններին։ Մենք կպաշտպանենք մեր երկիրը, մեր հայրենիքը, Ամերիկայում լինենք, թե հայրենիքում միևնույն է, նույնիսկ այս տարիքում երբեմն լծվում ես ցանկությամբ, ասում ես, եթե ես այնտեղ լինեի, անպայմանորեն ամեն ինչում կմասնակցեի։ Ամերիկահայ վետերաններն ընտանիքի անդամների հետ հավաքվեցին Գլենդեյլի նորաբաց կենտրոնական զբոսայգում, լսեցին Հայաստանի օրհներգն ու պատերազմի քայլերքեր, հիշեցին երկրորդ համաշխարհայինի և արցախյան պատերազմի հերոսներին։ Գլենդեյլի քաղաքորթի հայազգի անդամ Արան Աջարյանը հպարտությամբ նշեց, որ քաղաքի գլխավոր զբոսայգին այսուհետև ոչ պաշտոնապես կկոչվի հայ վետերանների այգի և կդառնա հայկական բանակի ստեղծման տոնի մշտական հասցեն։ Լիլիթ Սեթրակյան, Օնիկ Գյուլեզյան, Առաջին լրատվական, Միացյալ Նահանգներ։